Shortcut Fight News, today in Yerevan, Armenia, with pro MMA fighter Sargis Vardanyan and his team, and his young talent Harut Takvoryan. Kani tarikanes? 12. Իսկ քանի վախտ ես արդեն պարապել? 1 տարի։ 1 տարի։ Քանի բոյ ես կպել? 4 բոյ, 4-ն է առաջի տեղը։ Ու դու ասացիր բանա, չէ՞, շուտ ապրծել, չէ՞։ Այո։ Նոկաուտ։ 4 մենամարտներ ժամանակի շուտ ավար։ Մալադես։ Դու մենակ MMA ես պարապում, թե kickbox-ը ես պարապում։ Չէ, եկել բարբան պարապում։ Ինչ։ Բարբան, wrestling։ Wrestling, okay, wrestling and MMA։ Okay, իսկ քո ամենից սիրված գրողներ ովքեր են MMA-ի մեջ։ Իհար Խաբիբը։ Ինչ ապագա ես տեսնում ես երեխում, ո՞նց է գնալու։ Հարութի շատ լավ ապագա եմ տեսնում, Հարութը շատ լավ պոտենցիալներ ունի, որ առաջ գնա դեպի մեծ ռինգեր։ Մենք Հարութի հետ ամեն ինչ անում ենք, որ հիմիկվանից Հարութի մեջ այդ դեպի մեծ ռինգեր, մեծ ապագան սերմանենք, որ հիմիկվանից ինքը մտածի այդ ուղությամբ, ոչ թե սիրողական վերաբերվի իր մարզումների այլ պրոֆեսիոնալ ձևակերպմանը։ Իսկ քանի վախտ է քո մոտ? Ինձ մոտ մի տարի է արդեն։ Հենց այդ մի տարի, որ կա քո մոտ է եղել միշտ։ Հենց մոտ սկսել արդեն MMA մարզվել է ինձ մոտ։ Հենց սկզբից քո մոտ է եղել։ Օքեյ։ Իսկ շաբաթ քանի օր ես պարապում? Շաբաթը 3 Երեք շաբթի 3 օր պարապում է MMA, այն 3 օրն էլ wrestling-ը պարապում բառը, որ ավելի մեր MMA մարզաձևի մեջ շատ կարևոր է բարբեն, բոքսը, անհատական մենք գնում ենք տարբեր զալեր, բոքսանելու, բարբանելու։ Դա համար ինքը մյուս օրերը գնում ենք այնտեղ բարբեկի։ Օքեյ, իսկ իր մյուս, դա հիմա կորոնա է, բայց մյուս բոյ խաբար կա, լուր կա իր մյուս բոյը։ Մյուս բոյին ինձ թվում է երևի սեպտեմբեր կամ հոկտեմբեր ամիսներին։ Յա, Հայաստանում։ Հա։ Օքեյ։ Իսկ դու Facebook ունես, Instagram? Ասա մենք ես ոնց կգնա։ 3 Հարութ 11 4 Օքեյ, մենք քեզ կհետևենք։ Ուս։ Սոս Կարապետյան, et Sargis Vardanyan MMA Club in Yerevan, Armenia. We are at the Mika Sports Complex. Դու քանի տարեկան ես? 17 տարեկան եմ։ Ինչ էր զալը բացվել է Սարգիս Վարդանյանի մոտ, մենք իր առաջին աշակերտներից էինք։ Այս մի տարվա ընթացքում շատ ենք աճել, շատ ենք զարգացել։ Սարգիս Վարդանյանը մեզի տալիս է լիքը տեխնիկաներ, թե բարբի, թե ստոյկի, բոլոր ասպարեզներում մեզ ինքը տալիս է այն ամենի, ինչ մեզ պետք է։ Դու մի տարի իր մոտ ես։ Այո։ Ընտրանից առաջ։ Դրանից առաջ ես ոչ մի բան չեմ պատել։ Զրոից եմ էլի եղել։ Ահա ինքն էլ զրոից քո հետ ես սկսել, մալադես, քո խումբն ես ստեղծում, չէ՞։ Իմ խումբը հիմնականում նոր է, մի տարի, բայց ոչ բոլորն են մի տարի, հենց առաջի մարզիկներից սոսն է եղել։ Համար արդեն սոսը մի տարվա մեջ շատ բան փորձ ձեռք բերել։ Մաստակցել է բազմաթիվ մրցումների, դաժե պրոֆեսիոնալ մենամարտիա մաստակցել արդեն։ Մոլադես։ Ունի շատ հաղթանակներ։ Քանի բոյ ունես ռեկորդը? Մոտ 6 բոյ ունեմ արդեն, առած 6-7 Ես մի տարվա մեջ։ Այո։ 6 բոյ, բայց ամատոր։ Ամատոր։ Իսկ ռեկորդ։ Մենք այստեղ լավ ռեկորդներով չենք գնում։ Չի հաղթել ես։ Հա։ Հա, վեցն էլ հաղթանակ է, եթե հաղթանակով եք ասում։ Մոլոդեց, undefeated, անհաղ չէ։ Այո, այո։ Իսկ ո քաշը ինչ է։ Քաշը 65 է, 65 քաշ։ Օքեյ, կարող ես մի քիչ իջես։ Դե մրցունեի ժամանակ նիհարում է 61-ը կա։ 61 էլ եմ։ 61 մինչև 65, 65 մինուս 65 չէ։ Հա, հա, 66։ 66։ 65 ու 68։ Իսկ դու ինչ ապակա ես տեսնում իր համար։ Ես տեսնում եմ իրան արդեն պրոֆեսիոնալ ռինգերում, իրան մնացել է 4 շրջան, 1-2 բոյ,
Սիրողական, բայց լավ, լավ բույս, սիրողական, այսինքն դուրս է Ուկրաինայում կլինի, որտեղ լինի Կարսևսիա, լինում այնտեղ մի հատ այնտեղ դուրս է կամ Պարսկաստանում, մի հատ սիրողական լավ բույս անցկացնի ու արդեն մտնի պրոֆեսիոնալ։ Yeah, իր տարիքն էլ հա, ինքը տարիքը նոր է, բայց արդեն այս մի տարվա մեջ հասցրել է, որովհետև խի եմ ասում պրոֆեսիոնալ, որտեղ շատ պրոֆեսիոնալ տղեկ է դա մասնակցել բոյերի, սպարինգների, մենք գնում ենք սպարինգների, մենք ինքը հրավիրում մեր զար, ինքը լավ է իրան տիրապետ է, լավ ազգացել է տղեն, իսկ այդ տղեն ունեցել է լիքը ռեկորդներ։ Իսկ նույն հարցը, իր հաջորդ բոյը ինչ նորություն կա։ Հաջորդ բոյի մասին չեմ կարող ասեմ ոչ մի բան, որովհետև այս կորոնավիրուսի պատճառով դժվար է մի քիչ տեղակայել մարդկանց, թե ոնց կլինի, բայց հույսով եմ դեպի լավն է գնում, դեպի հոկտեմբեր ամիսի ստվում է արդեն ամատուր կմասնակցեն Հայաստանի մեջ, բայց իսկ քո սիրած կռվողը ով է MMA-ի մեջ։ Սիրած կռվողը հենց Սարգիս Վարդանյանն է։ Բացի Սարգիս, այո, այո, Հայաստանից դուրս, Հայաստանից ու մինես հետևում, ու մինես նայում շատը Մագրեգերին, Կոնդոր Մագրեգերին, Մուսասի, Մուսասի եմ սիրում, հենց մեր հայրը։ Իսկ դու էլ ունես Facebook, Instagram։ Այո, հա, ոնց կգտնենք ես։ Հենց Սոս Կարապետյան որ գրում եք, կգտնեք դա։ Եղավ, դե մենք ես կհետևենք, ամեն ինչ դեր արջևում են, ապրես։ Համլետ Ստեպանյան MMA, այդ Սարգիս Վարդանյան MMA Club, կանի տարիկան ես։ 18 18 Կանի բոյ ունես։ Դեռ նոր եմ, 5 ամսվա պարապող եմ, այն ամառներ չեմ արել, բայց գնում եմ դեպի լավը, իմ մարզումները շատ լավ է, Սարգիս Վարդանյանը մեզ լավ պատրաստում է դեպի։ Իսկ դու ոդուց սկսես այս սպորտը սիրել, ոնց ես սկսել սիրել այս սպորտը, հետաքրքրությունը։ Սարգիս Վարդանյանին ես հետևում էի ինտերնետով, դուր եկավ իր մարզումները և այդպես սկսել ես սիրել ու սիրել ես իր ամենամարտերից, երբ որ ուզեցել եմ պարապել։ Զգում ես, որ կարող ես։ Այո, կարող եմ։ Իսկ քաշը ինչ է, իր քաշը 65 կիլո։ Էլ 65 կիլո։ Իսկ պատրաստ ես մտնես ռինգը։ Պատրաստ եմ, այո։ Այո, դուխով։ Մարդիչը մեզ պատրաստել այդ ամենը։ Մեր հայրը դուխով են, չէ։ Համոն ասեմ, որ ինքը նոր է սկսել պարապմունքները, մի 3 ամիս կլինի արդեն։ Այս կար ժամանակում ինքը իրան ապացուցեց, ցույց տվեց, որ կարող է եւ ձգտումներ ունի։ Այդ ձգտումների շնորհիվ, մեր մարզումների շնորհիվ, ցանկության մեծ, ցանկությունը մեզ լինելու շնորհիվ, մենք հասել ենք որոշակի արդյունքի, այդ արդյունքը մենք ցույց կտանք անպայման ռինգում։ Համոն ես կարծ ժամանակահատվածում շատ փորձա ձեռք բերել, մենք փորձաշրջան անցկացել ենք Համոյի հետ, գնացել ենք շատ տեղեր սպարինգ մենամարտերի, որը որ գրեթե ոչինչով չի զիջում մրցաշարերին։ Ինձ թվում է Համոն հլը դեռ շատ իրան ցույց տալու տեղեր ունի, դեռ նոր է, մի քիչ մրցաշարի օպտա պակասում իրան փորձ, բայց ինձ թվում է այս կորոնավիրուսը արդեն որ վերջանա, ամեն ինչ բնական հունին գնա, ինձ թվում է այդ փորձը ինքը ձեռքը դառնա ու մեծ պոտենցիալ ունի առաջ գնալու համար այս կար ժամանակահատվածում։ Մոլադես, իր ականջը արդեն MMA-ի է դարել։ Իսկ ու սիրված MMA կրող ով է։ Խաբիբ Նուրմագոմեդով։ Ով։ Խաբիբ Նուրմագոմեդով։ Ահա, Խաբիբ, օքեյ։ Դու էլ ունես չէ Facebook, այո, Instagram, մենք քեզ ոնց գտնենք։ Դե մի քիչ բարդ է անունը գրված այնտեղ։ Ինչ։ Համլետ Ստեփանյան։ Համլետ Ստեփանյան, Instagram, Facebook։ Հա, Instagram։ Եղավ, դե մենք քեզ կհետևենք։ Շնորհակալություն։